Բարի երեկո, սիրելի հեռուստադիտողներ, հայ լուրը հիմնական թողարկմամբ եթերում է ձեզ պատմելու փետրվարի 4-ի կարևորի ու հետաքրքիրի մասին։ Ռուբեն Հայրապետյանը բերման է ենթարկվել ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահը ոստիկանությունում է ապօրինի զենք պահելու կասկածանքով։ Ով է իշխանության համար թարգմանում Ստրասբուրգից եկած կոշտ տեքստերը։ Ընդդիմության կարծիքով իշխանությունը ձեռ է առնում եվրոպացի մասնագետներին։ Ուշագրավ հանդիպում Բաղրամյան 26-ում Հայաստանի նախագահն ու վարչապետը քննարկել են իրադրությունը սահմանադրական դատարանի շուրջ։ Դատավոր Դանի Բեկյանը սանկցիա է կիրառել պաշտպանների նկատմամբ սահմանադրական կարգի տապալման գործը առաջին Ադյանի դատարանում։ Մարտի 1-ի զոհերի 9 իրավահաջորդ դատի է տվել Սևազգեստ մայրերին, որդեկորույս ծնողներից պահանջում են ներողություն խնդրել։ Արցախում զինվոր է վիրավորվել նախնական վարկածով, զինծառայողը կրակել է ինքն իր ոտքին։ Հայաստան հասած կորոնավիրուսի ախտորոշիչ թեստերը կրվախնձոր են դարձել։ Չինաստանից եկածները զարմացած եւ զայրացած սպասում են, որ անցնեն թեստը։ Դատարանի որոշումը թաղապետի տեղակալի համար ոչինչ է։ Երևանի Ավան վարչական շրջանում բնակիչները դուրս են եկել բուլդոզերի դեմ։ Եվ թուրքերը նեղացել են ռուսներից։ Սիրիայի սահմանին ռուս-թուրքական համատեղ բարեկությունն ավարտվեց։ Եվ այսպես 3 ժամ ոստիկանությունում մնալուց հետո ժոպեներ առաջ շենքից դուրս է եկել Ռուբեն Հայրապետյանը։ Հայաստանի ֆուտբոլի ֆեդերացիայի նախկին նախագահին դիմակավորված ոստիկանները բերման էին ենթարկել ապօրինի զենք զինամթերք պահելու կրելու կասկածանքով։ Ոստիկանությունից դուրս գալուց հետո Հայրապետյանը խոսել է լրագրողների հետ և ուրույն իր ձևով պատասխանել այն հարցին, թե ինչու էր ի վերջո ինքը բերման ենթարկվել։ Լսենք այդ զրույցից մի հատված։ Ես մի հայտարարություն արեցի լրագրողներին, ձեզ այսինքն, որ մեր տանից հանել են Սու-35 տանկ, բետեր, բեմպե, չեմ հիշում էլ ինչ։ Եվ մի քանի օր առաջ, երբ որ ես հեռուստացիոն նայում էի ոստիկանապետի ելույթը, տեսա, թե ոնց է դանդաղ խոսում ու դանդաղ մտածում։ Իսկ եթե դանդաղ խոսում ու դանդաղ մտածում է, դանդաղ էլ հասկացել է։ Եվ իմ կարծիքով ինքը փնտրում է իմ գրպաններում ու մեքենայում Սու-35-ը, տանկերը, T-90 տանկ ու բետերն ու բեմբեն։ Դե բնականաբար հասկանում եք ում հանձնարարության բա, հերթական կապիկությունն է ընդամենը։ Նրանք փորձում են ինձ վախաստել, բայց մի բան չեն հասկանում, որ իմ տեսակին նման ձևով չեն կարող վախաստեն։ Առասարակ մեր տեսակն է ուրիշ, և բացի դրանից, նույնիսկ եթե պարկաստեին ասֆալտին, ես ժողովուրդ ջան, ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, ամոթ չի ոստիկանի կողմից ասֆալտին պարկելը, բայց որ ես եմ պարկաստելու մի գեղեցիկ օր ու ոտքերս մաքրեմ ինձ վրա, այդ հաստատ տենց է։ Իսկ ինչպես Հայրապետյան շնորհքով ընդհատեցին, թե ասեն դիմակավորված նորմալ առանց ուժ գործադրելու, բերման են ենթարկել ստեղ։ Զենք զինամթերք ձեզ մոտ չեն հայտնաբերել։ Բնականաբար ոչ, իմ մոտ գոյություն ունի 3 հատ օրինական զենք, թույլատվությունները լսա գրպանս դրածա, 3 օրինական զենք ունեցող մարդը երբեք անօրինական զենք ու զինամթերք չի պահում, ու իրենք էլ այդ լավ իմանալով, հերթական ես ձեզ ասում եմ, շոուն է, և իմ կարծիքով սա ինչ է, երևի հիշում եք, Քարվանճարի այնօրվա երեկվա այդ արշակի լայֆը, ինձ թվում է ժողովրդին ուզում են շեղեն դրանով։ Լսեք, իսկ ինչու եք 3 զենք պահում Հայրապետյան, թեկուզ օրը։ Ուրեմն 2-ը որսոդական զենքեր են, որոնք որսիի գնացել, մեկը իմ անձնական զենքն է, իմ անվտանգության համար, քանի որ բոլորը գիտեք, ժամանակին իմ վրա մահապործ է կատարվել, և ես իմ անվտանգության համար պահում եմ զենք։ Պարոն Հայրապետյան, ուղղակի ձեզ Երևանի ընդհանուր իրավասության դատարանում էլ մոտ կես ժամ առաջ ավարտվել է սահմանադրական կարգի տապալման գործով դատական նիստը։ Քոչարյանի պաշտպանական թիմը միջնորդել է դադարեցնել քրեական հետապնդումը իրենց պաշտպանյալի նկատմամբ։ Դատավոր Աննա Դանիբեկյանը դատական սանկցիա է կիրառել Քոչարյանի և նախկին փոխվարչապետ Արմեն Գևորգյանի պաշտպանների նկատմամբ դատական նախորդ նիստին չներկայանալու պատճառով։ Այժմ միանանք դատարան մյուս մանրամասներն իմանալու տեղում աշխատող իմ գործընկեր Գայանե Բալայանից։ Գայանե, խնդրեմ։
Այո, Լիլիթ, աշխատանքային օրվա ավարտով պայմանավորված արդեն 30-35 րոպե առաջ առաջին Ատյանի դատարանում ավարտվեց այսօրվա դատական նիստը։ Հիշեցնեմ, որ երկու շաբաթ առաջ այն ընդմիջվել է պայմանավորված նրանով, որ Ռոբերտ Քոչարյանի եւ Արմեն Գևորքյանի փաստաբանները չեն ներկայացել դատին, այսկեր փորձելով բոյկոտել։ Այսօր դատական նիստը վերսկսվել է ժամը 13-ին, մոտ 1 ժամ քննարկում էին, թե ինչու փաստաբանները չեն ներկայացել դատին։ Առանձին ելույթ ունեցան այդ հարցին պատասխանեցին եւ Քոչարյանի բոլոր փաստաբանները եւ Արմեն Գևորքյանի փաստաբանները, բայց ըստ ամենայնի ասացները մեկ է, այսկեր փորձել են բոյկոտել։ Մեջբերեմ փաստաբաններից Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Խուդոյանին, նա ասում էր, որ չի եկել, որովհետեւ չի իմացել, որ դատական նիստ կա, նկատի ունենալով, որ ոչ թե չի իմացել, որ դատական նիստ է նշանակված, այլ նկատի ունենալով, որ այստեղ դատական նիստ չի գնում, այլ ինչ որ մի այլ միջոց առում է, այլ հավաքույթ է։ Լիլիթ, այս պահին իմ զրուցակիցն է Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Հովհաննես Խուդոյանը։ Պարոն Խուդոյան, ինչու՞ չեք ներկայացել դատին։ Աննա Դանիբեկյանը ինչքան էլ փորձեցիք պնդել, իրեն ներպնդում, որ դուք այսկերպ խուսափել եք ձեր պարտականությունները կատարելուց մասնագիտական։ Պարզ է, որ տիկին Դանիբեկյանը պետք է շարունակեր պնդել իր դիրքորոշումը։ Այն ինչ որ դատական նիստերի դահլիճում ներկայացնում ենք, իրականում ներկայացնում ենք ոչ թե տիկին Դանիբեկյանի համար, այլ հանրության համար, որպեսզի պատկերացում կազմվի, թե ինչ պրոցես ենք մենք մասնակցում, ընդհանրապես ինչ է կատարվում դատական նիստերի դահլիճում։ Չներկանալու պատճառների մասին և դատական նիստից առաջ էին գրավոր ամբողջական ձևակերպել, թե ինչու չենք ներկայանում, ունդ որում այդ պատճառների սկուցե այդ պատճառներից դրդված տիկին Դանիբեկյանը ստիպված եղավ հարցնել, թե ինչ նկատի ուներ անձ, երբ որ այդ արտահայտությունը կատարում էր, ինչպես գործընկերս նշեց, երկու շաբաթ ուշացումով։ Արդյունքում այդ երկու դատական նիստերի չկայացման պայմաններում մենք տեսանք, որ կարծես թե տիկին Դանիբեկյանը հասկացել է, ինչպես պետք է կատարվի պատճաշ դատավորական ընթացակարգը և իրենից օրենքով պահանջված դատական նիստի կարգը պահպանելու համար ինչ կարող էինք անել ընդհանրապես։ Այսօրվա դատական նիստին ավարտին էլի միջադեպ գրանցվեց, որ տիկին Դանիբեկյանը էլի չարձագանքեց, բայց իսկ խոսքից կարծես թե տպավություն ստեղծվեց, որ այդ հարցի կանադառնա առաջիկայում, և տեսնենք, թե այնուամենայնիվ այդ հարցը քննարկման արժանանալու է, թե ոչ։ Այ Լիլիթ, հիշեցնեմ, որ դատական սանկցիա է կիրառվել նաև Հովհաննես Խուդոյանի նկատմամբ, ինչպես բոլոր փաստաբանների Ռոբերտ Քոչարյանի և Արմեն Գևորքյանի, ինչպես եք վերաբերում սրան։ Ոչ մի կերպ, դատարանը բնականաբար սպասելի էր, մանավանդ այն բանից հետո, երբ որ առանց պատճառաբանություններ լսելու և առանց բավական դատական դատանի կողմից պատճառաբանության համանման սանկցիա կիրառվեց նաև պարոն Խաչատուրովի պաշտպանի նկատմամբ, գործելակ ոչը դատարանի մեր համար ակնկալելի է միշտ։ Այլ հարց է, որ ես ինքս նիստի ընթացքում դատանի շնորհակալություն հայտնեցի, որ այդ գործիքներով և այդ վերաբերմունքով օգնում եմ մեզ, որպեսզի ցույց տանք, որ այս պրոցեսը դատավարության հետ ընդհանրապես կապ չունի։ Այո, Լիլիթ, սանկցիա կիրառելու մասին հայտարարությունից հետո արդեն միջնորդությունների ներկայացման փուլը սկսվեց։ Հիշեցնեմ, որ միջնորդություն ներկայացրել է դեռևս Սերյան Օհանյանի փաստաբանը դեկտեմբերի սկզբներին, այնուհետև Աննա Դանիբեկյանը արձակուրդ է գնացել, վերադարձել է հունվարի 9-ին, արդեն դրանից հետո սկսվել է բոյկոտելու փաստաբանների բոյկոտելու այս գործընթացը, ուստի այդ միջնորդությունները շարունակվելու հնարավորություն ունեցան միայն այսօր։ Հիշեցնեմ, որ միջնորդել են քրեական հետապնդումը դադարեցնելու մասին։ Պարոն Խուդոյան, ի՞նչ հիմնավորումներով եք միջնորդությունը ներկայացրել, ի՞նչ եք, հասկանում եմ, 4 ժամից ավել ներկայացրել եք իրավական տարբեր հիմնավորումներ, փաստարկներ, խնդրում եմ հակիրճ ներկայացնել, ի՞նչ հիմնավորումներով եք պնդում, որ պետք է ձեր վստահորդի երկրորդ նախագահի հանդեպ դադարեցվի քրեական հետապնդումը։ Նշել ենք, որ առաջինը հաղթարված չի նախագահի անձեռնմխելիության ինստիտուտը և ցանկացած գործողություն, որ հիմա շարունակվում է, հակասում է սահմանադրական դատարանի որոշմանը և ապօրինի է։ Նշել ենք, որ այն նորմը, որը կիրառվել է, այսինքն մեղադրանքի հիմքում ադրված քրեական օրենսգրքի այդ նորմը չի համապատասխանում օրենքի ներկայացվող պահանջներին, չի կարող կիրառվել։ Հաջորդիվ նշել ենք, որ 2008 թվականին այդ նորմը գոյություն էլ չի ունեցել, որովհետև 2009 թվականին է ընդունվել
նշել ենք, որ ամբողջ գործընթացը իրականացվել է քրեական վարույթի իրականացվել է կոպտագույն խախտումներով, անմեղության կանխավարկածի կոպիտ խախտումներով, ինչը ցույց է տալիս, որ այս բոլոր խախտումները իրենց ամբողջության մեջ նպատակ են հետապնդել իրականացնել քաղաքական հետապնդում և խտրական վերաբերմունքի դրսևորում է տեղի ունեցել, այսինքն խախտվել են և սահմանադրության մեջ, և մարդու իրավունքների Եվրոպական կոնվենցիայով նախատեսված իրավունքները արդար դատականության, ազատության, խտրական վերաբերմունքի արգելքի և այլ նպատակների, կոնկրետ դեպքում քաղաքական նպատակով անձանց հետապնդման ենթարկելու պահանջները։ Շնորհակալություն, Լիլիթ, հիշեցնեմ, որ իմ զրուցակիցն էր Ռոբերտ Քոչարյանի փաստաբաններից Հովհաննես Խուդոյանը, նաև նշեմ, որ միջնորդությունը ներկայացնելուց հետո պաշտպանները դեռևս հնարավորություն չունեցան ժամանակի առումով հնարավորություն չունեցան իրենց դիրքորոշումները հայտնելու, հաջորդ դատական նիստին սպասում է, որ դիրքորոշում կհայտնեն նաև ինչպես փաստաբաններ, այնպես էլ դատախազները։ Հաջորդ դատական նիստը մյուս երեքշաբթի օրն է, արդեն պրակտիկա է այս գործով, սահմանադրական կարգի տապալման գործով դատական նիստերը Աննա Դանիբեկյանը նշանակում է ամեն երեքշաբթի։ Այս պահին այսքան է։ Շնորհակալ եմ Գայանե, սիրելի հեռուստադիտողներ, Երևանի ընդհանուր իրավասության դատարանի մոտից մեզ էլ միացել եմ գործընկեր Գայանե Բալայանը, այնտեղ մոտ կես ժամ առաջ աշխատանքային օրվա ավարտի հետ կապված ավարտվել է սահմանադրական կարգի տապալման գործով դատական նիստը։ Ես հիշեցնեմ, որ Քոչարյանի պաշտպանական թիմը միջնորդել է դադարեցնել քրեական հետապնդումը իրենց պաշտպանյալի նկատմամբ։ Անցնենք առաջ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված լարվածությունը թույլատնելու, անմեղության կանխավարկածը չխախտելու, հանրային հայտարարություններ զգույշ լինելու եվրոպական ատյաններից հնչող կոչ քննադատությունները թարգմանական բարդություններ են առաջացրել։ Ազգային ժողովի արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահ ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանը վստահ է, որ օրինակ Բուքիքյոն ոչ թե իշխանությանն է լարվածությունը թույլատնելու կոչ անում, այլ սահմանադրական դատարանի նախագահին, իսկ անմեղության կանխավարկած խախտելու դեպք իշխանական պատգամավորը ոչ մի տեղ չի հանդիպել։ Ռուբինյանը երևի ուղղակի չի հետևում վարչապետի Facebook-յան էջին։ ԵԽԽՎ-ում հայկական պատվիրակության այն անդամները, որ մեր ազգային ժողովի ընդդիմությունն են ներկայացնում, մանիպուլյացիա են համարում ԵԽԽՎ համազեկուցողների ու Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությունների իշխանական վերլուծությունը։ Դրանք սեպագիր արձանագրություններ չեն, որ ամեն մեկը մի բան հասկանա։ Լուսավոր Հայաստանի ղեկավար Էդմոն Մարուկյանը վստահ է, որ իշխանության կողմից այդ հայտարարությունները ողջունելը ուղղակի նշանակում է թրոլինգ անել եվրոպացի մասնագետներին։ Եթե դուք գիտեք դեպք, որը վկայում է այն մասին, որ իշխանությունը ճնշում է գործածել վաղ կենսաթոշակի հետ կապված, խնդրում և հորդորում եմ ձեզ հենց հիմա ասել այդ դեպքերի մասին։ Ես իշխանության կողմից որևիցե ճնշման դեպք չգիտեմ, եթե դուք գիտեք, խնդրեմ։ Չէ, ես ասում եմ, ես չգիտեմ, եթե դուք գիտեք, ասեք, մի ընդհատեք ինձ։ Հարգելի լրագրող, մի ընդհատեք ինձ։ ԵԽԽՎ-ում Հայաստանյան պատվիրակության ղեկավար Ռուբեն Ռուբինյանն է։ Չգիտի ու չի մտաբերում որևէ օրինակ, որ վերջին ամիսներին իշխանությունը ճնշում գործադրած լինի սահմանադրական դատարանի անդամների վրա, որպեսզի նրանք վաղ կենսաթոշակի անցնեն։ Հակառակը, վստահ է, ինչ որ ուրիշ մութ ուժեր կան, որ ստիպում են սահմանադրական դատարանի դատավորներին հրաժարվել անաշխատ եկամտի մտքից։ Տարբեր շրջանակներ տարատեսակ ճնշումների են դիմում, որպիսի այն դատավորներին, որոնք կարող են օգտվել վաղ կենսաթոշակից, հետ պահեն այդ մտքից։ Ես չեմ պատրաստվում հարկատուների հաշվին ստանալ անաշխատ եկամուտ։ Ոչ մի օրինակ չի փրկի, եթե Ռուբինյանը վստահ է, որ ԵԽԽՎ համազեկուցողների ու Վենետիկի հանձնաժողովի նախագահի վերջին կոշտ հայտարարությունները իշխանությանը չեն ուղված, այլ ուրիշ ուժերի, ում ասես Հրայր Թովմասյանին, հանրապետականներին, իրավաբաններին, անգամ լրագրողներին, միայն ոչ իշխանությանը։ Հանրային հեռուստաընկերության այս ռեպորտաժում, օրինակ, մանրամասներ կային հատուկ քնչականում սահմանադրական դատարանի նախագահ Հրայր Թովմասյանին առաջադրված մեղադրանքից, որ դեռ նախաքննության փուլում է, այլ կերպ ասած, հատուկ քնչականի իմացությամբ եթեր էր հեռարձակվել նախաքննական գաղտնիք։ Դա հաստատեց հեռուստատեսության և ռադիոյի հանձնաժողովը, օմբուդսմենը, բազմաթիվ իրավաբաններ, բայց Ռուբինյանը այստեղ էլ անդրդվելի է։
Ակնհայտ նշվում է, որ ԵԽԽՎ հայտարարության մեջ համազեկությունների հայտարարության մեջ, որ անմեղության կանխավարկածի հարց կա եւ բոլորս գիտենք, որ խորսքը վերաբերում է Հրայր Թովմասյանի այս գործի շրջանակներում հրապարակումներին։ Շնորհակալ եմ ձեր հարցի համար, նախ բոլորս շնորհակալ եմ հարցի համար, նախ խնդրում եմ ձեր հարցի ժամանակ ցած մնալ որակումները, որտեղ բոլորս չգիտենք։ Գիտեք դուք, որովհետեւ դուք աշխատում եք 5-րդ ալիքում։ Ավելի ուշ պարզվեց անմեղության կանխավարկածի ակնհայտ խախտման մասին, ոչ թե միայն իմ գործընկերը գիտեր, որովհետև աշխատում է 5-րդ ալիքում, այլ միայն Ռուբինյանը չգիտեր, երևի որովհետև աշխատում է իշխանական թևում։ Մինչև էս մարդկանց էս հայտարարությունները, մենք էստեղ հազար հարցազրույցով ասել ենք, որ մի արեք էս բաներ։ Էդ ո՞վ է ուշադրություն դարձրել։ Անպայման պետք է Բուկիքյոն բանից ասի, որ ասեն, «Օ, Բուկիքյոնը ասե»։ Մինչև Բուկիքյոնը նա մենք ասենք, «Մի արեք, այստեղ զգուշ եղեք, այստեղ չի կարելի, այստեղ սահմանն ասնում եք, այն մի բանն է»։ Բայց թե հիմա պարզա լսող չկա, ավելին ասեմ, այս արտահայտ նիստը, որ հավիրվել է, այս համատեքստում է։ Սրա շարունակությունն է։ Լուսավոր ընդդիմությունը լուսավոր կետ չի գտնում։ Էդմոն Մարուկյանը ավելի քան վստահ է։ ԵԽԽՎ Հայաստանի հարցով համազեկուցողների ու Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությունների սուր կոչերը ուղղված են հենց իշխանությանը, իսկ այն, որ պաշտոնական Երևանը չգիտես ինչու ողջունում է դրանք, ուղղակի աննախադեպ բան է։ Ինչ բարձր մակարդակով իշխանությունները տրոլինգի են ենթարկում ԵԽԽՎ համազեկուցողներին, այնուհետև Վենետիկի հանձնաժողովի նախագահին, այսինքն այդ մարդկանց ուղղակի ձեռ են առնում։ ԲՀԿ-ում էլ են երկու սկանդալային հայտարարություններից նույնը դուրս բերել, ինչ 5-րդ ալիքը ու Էդմոն Մարուկյանը։ Նաիրա Զոհրաբյանը չի հասկանում, այդ ինչու իշխանությունը չի կողմնորոշվում, ի վերջո իրեն գովել են թե հայհոյել։ Համազեկուցողների եւ Վենետիկի հանձնաժողովի նախագահի հայտարարությունը իմ կարծիքով սեպագիր արձանագրություն չի, որ այդքան հա դժվար մեկնելի եւ մեկնաբանելի լինի։ Խորհրդարանական ընդդիմությունը զգուշացնում է, Եվրոպան դեռ միայն հուշել է ու ոչինչ չի պարտադրել, բայց եթե իշխանությունը չփոխի իր ոճը, հայտարարությունները հնարավոր է հակահեկական զեկույց դառնան։ Լարա Արաքելյան, Կարինե Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Իսկ իշխող ուժը, չնայած զգուշացումներին, պատրաստվում է փետրվարի 6-ին արտահերթ նիստ անել։ Ազգային ժողովի խորհուրդը վաղը նիստ կգումարի։ Պատգամավորները արտահերթ քննարկելու են սահմանադրական 3 օրենքներում փոփոխություններ անելու նախագիծը։ Անկախ իրավաբանների կարծիքով, իշխող խմբակցության ներկայացրած օրինագծերը հակասահմանադրական են եւ նպատակ ունեն շրջանցել սահմանադրական դատարանը։ Ընդդիմությունը արդեն քննադատել է այս մտադրություն, այն որակելով հակասահմանադրական։ Լուսավոր Հայաստանի ղեկավարի կարծիքով, նման գործընթաց ներից հետո եվրոպական կառույցներում ավելի կոշտ հայտարարություններ են լինելու։ Այս տարի Հայաստանը Նիկոլ Փաշինյանի բնութագրմամբ թևակոխել է երկրի ինստիտուտների կայացման, հակագշիռների եւ փոխզսպումների համակարգի ներդրման փուլ։ Նախագահի նստավայրում այսօր հանդիպմանը վարչապետը հատուկ ընդգծել է սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակը։ Հիմա էլ մեր ուշադրության կենտրոնում է տեղյակեք, գիտեք եւ նաեւ արձագանքել եք նաեւ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակին, եթե կարելի ասել ճգնաժամին։ Նիկոլ Փաշինյանը համաձայն է Արմեն Սարգսյանի հետ, որ հարցին պետք է մոտենալ հենց երկրի ինստիտուցիոնալ, ազգային եւ պետական շահերի, նաեւ հակագշիռների եւ փոխզսպումների ճշգրիտ եւ աշխատող համակարգ ունենալու տրամաբանությամբ։ Ո՞տե մեն այդ պարագայում է, որ մենք ունենանք անշրջելի ժողովրդավարություն։ Իսկ անշրջելի ժողովրդավարություն, անշրջելի օրենքի գերակայություն եւ սրանից բխող հետևանքներով եւ իհարկե անշրջելի սահմանադրական իրականություն, որը մշտապես մեր ուշադրության կենտրոնում է եղել եւ մեր աշխատանքային քննարկումների առանցքում է եղել, այնպես որ շատ ուրախ եմ այս առիթի համար։ Շատ լավ, ես եմ պատրաստ քննարկման, ուշադրությամբ կլսեմ ձեզ, պարոն վարչապետ, եւ իհարկե շատ էական է այն, ինչ որ դուք ասեցիք, ինստիտուտների կայանալը մեր երկրում եւ հավասարակշիռ ինստիտուտների, որտեվ եթե խոսում ենք երկարաժամկետ կայուն զարգացման մասին, առանց դրա հնարավոր չի լինի։ Զուգատիպություններ թե ոչ, գրեթե միաժամանակ նույն փողոցի այլ հասցեում իշխանական ուժի միջնորդությամբ, մինչև վաղը հետաձգվեց ազգային ժողովի խորհրդի նիստը։ Պետք է քննարկվեր իմ քայլական պատգամավոր Վահագն Հովակիմյանի աղմկահարույց նախագիծը արտահերթ նիստում քննարկելու հարցը։ Դրանով առաջարկվում էր սահմանադրական 3 օրենքում փոփոխություններ անել, որոնցով պատգամավորները կարող են շրջանցել սահմանադրական դատարանը սահմանադրական փոփոխությունների համար։ Դեռ հունվարի 31-ից արդեն երկրորդ անգամ մշուշոտ է արտահերթ նիստը։
օրակարգը։ Երկու անգամ խնդիրը չի հանգուցարուցվում հեղինակի պատճառով։ Շուտ պատճառ վաճառ այն էր, որ նախագծի հեղինակը խնդրել էր, որ եթե հնարավոր է վաղը նիստը գումարի։ Մենք էլ չարարկեցինք, հետաձգվեց։ Շտապողականության հետ կապված հարց ունեի, եթե խորհրդին ստելիներ այդ հարցը կտայի, թե ինչու արտահերտ, թե ինչու 24 ժամյա ռեժիմ եւ այլն եւ այլն։ Իսկ Լուսավոր Հայաստանի ղեկավարը շարունակում է պնդել, որ նախագիծը հակասահմանադրական նորմեր է պարունակում։ Այս արտահերտ նիստը, որ հրավիրվել է, այս համատեքստում է։ Սրա շարունակությունն է։ Հիմա այս արտահերտ նիստի ժամանակ բերված նախագծերը նույնպես միջազգային փորձակնության չեն անցել, որի մասին արդեն խոսել ենք, ես էլ հետո է խնդիր առաջացնելու, եթե ընդունվի այդ նախագծերը։ Այսինքն, այս պրոբլեմը իշխանությունը տանում է խորացման։ Եթե մենք հասնենք նրան, որ ապագա զեկույցներում գնա Ադրբեջանի համար շահավետ, ուրեմն հարցադրումներ, դրույթներ, հետո մենք լուրջ ջանքեր ենք գործադրելու, թե ոնց ենք փոխելու, որը շատ պրոբլեմա լինելու։ Եվ իշխանության լեգիտիմությունը չպետք է հակադրվի տվյալ փուլում պետական ինստիտուտների նսեմացման գործընթացին։ Այն ինչ որ հիմա նախապատրաստում է արտահերտ օրակարգով մտնի, հստակ պետական ինստիտուտների նսեմացման գործընթաց է սկսում, անձի ֆակտորը, գործոնը չպետք է բերի, որ այդ ինստիտուտը ընդհանրապես վարկաբեկվի, նսեմանա եւ խաղից դուրս վիճակում նա, որը կբերի անշրջալի հետևանքների։ Չնայած եվրոպական կառույցների կոշտ գնահատականին, իմ քայլից Ալեն Սիմոնյանը հուսադրում է, իրենք լուծելու են սահմանադրական դատարանի ճգնաժամն այնպես, ինչպես լուծեցին խորհրդարանում ճգնաժամը։ Իշխանական ուժին չի մտահոգում նաև ընդդիմախոսների զգուշացումները, որ իշխանությունները իրենց գործողություններով կարող են միջազգային հանրությանը տրամադրել Հայաստանի դեմ։ Եվ գնում են մեր օտարերկա գործընկերներին համոզում, դրան դեմը նստում, լաց լինում հաճախ։ Ասում են, տեսեք, մեզ ինչ են անում, եւ այդ միջազգային գործընկերները հաճախ ուղակի, որպիսի պահպանեն, այսպես ասած, իրենց այդ դիրքորոշումները, իրենց արժեքային համակարգին հավատարիմ մնան, արձագանքում են։ Խորհրդարանի փոխնախագահը չի բացառում, որ ընդդիմությունը քննարկումներից հետո միայն է իրենց եւ համաձայն է իրենց հետ։ Կկատարվի Սիմոնյանի ցանկությունը, կպարզվի միայն փետրվարի 6-ի արտահերտ նիստում։ Իսկ այսօր դեռ հայտնի է մեկ բան. Արմեն Սարգսյանը եւ Նիկոլ Փաշինյանը սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված իրավիճակի լուսման հարցում ունեն ընդհանուր սկզբունքներ եւ պատկերացումներ։ Այս մասին Բաղրամյան 26-ի հանդիպումից հետո Facebook-յան իրեջում գրեց վարչապետը։ Կարեն Մանգասարյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։ Անցնենք առաջ, ավելի քան 53,000 դոլար կաշառք վերցնելու դեպք է բացահայտել ազգային անվտանգության ծառայությունը, թիվ 2 նյարդաբանական բուժմիավորման ավագ նյարդաբանը, որպես միջնորդ ծնողներից գումար է պահանջել պաշտոնատար անձանց կաշառելու, զինակոչիկներին ծառայությունից տարկետում տալու կամ ժամանակից շուտ նրանց զորացրելու խոստումով։ Հարուցվել է քրեական գործ, հանցագործության մեջ կասկածվողը խոստովանել է մեղքը։ Ազգային անվտանգության ծառայությունն այն շփնտրում է կոռուպցիոն շղթայի մյուս մասնակիցներին։ Արցախի հարավարևելյան զորամասերից մեկում թեթև հրազենային վիրավորում է ստացել 20-ամյա ազին ծառայող Արթուր Տիգրանի Դալլաքյանը։ Դեպքը 3 առավոտյան է տեղի ունեցել։ Այսօր ԵՄ-ի հետ զրույցում Պաշտպանության նախարարության մամուլի խոսնակ Արթուր Հովանիսյանը հայտնել է, որ նախնական տվյալներով զին ծառայողն իրեն ամրակցված զենքով կրակել է իր ոտքին։ Դեպքի մանրամասները պարզելու համար կատարվում է քննություն։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Առաքել Մովսիսյանին որդուն մեղադրանք է առաջադրվել զինծառայող Վահրամ Մկրտիչի Ավաքյանի մահվան կապակցությամբ։ Քնչական կոմիտեն հայտնում է, որ Մովսիսյանը խախտել է զինծառայողների փոխհարաբերությունների կանոններն, որն ազգուշությամբ առաջացրել է ծանր հետևանքներ։ Քննիչը միջնորդություն է ներկայացրել դատարան Մովսիսյանին կալանավորելու համար։ Սևազգեստ մայրերի դեմ դատական հայց են ներկայացրել մարտի 1-ի զոհերի իրավահաջորդները։ Զինվոր կորցրած մայրերից պահանջում են ներողություն խնդրել մարտի 1-ի դեպքերը թալան որակելու համար։ Կառավարությունից փոխհատուցում պահանջող Սևազգեստ մայրերը, որ ամիսներով բողոքում էին, թե գործադիր իրենց նամակները անպատասխան է թողնում, օրեր առաջ ուրիշ նամակ են ստացել իրենց դեմ հարուցված դատական գործի մասին։ Եթե այսօր հայցադիմումով դիմել են դատարան, որտիկ իր Մարգայտան եւ Սատիկ Խրղացյանը մեզ բացակայչը դնեք ներողություն խնդրի, ապա չարաչար սխալվում են։ Որթե կորույս մայրերից ներողություն խնդրել են պահանջում մարտի 1-ի զոհերի 9 իրավահաջորդները, մարտի 1-յան դեպքերը թալան անվանելու համար։ Ինչպես գիտեք, Սևազգեստ մայրերը կառավարությունից պահանջում են մարտի 1-ի զոհերի հարազատների պես իրենց էլ փոխհատուցում տալ։ Եթե այսօր 30 միլիոնը վերցնելով մտել են դատարան,
Հայաստան և իրենց նպատակն է ոմն մեկին երկրորդ նախագահին դատապարտելը, ապա ես խորհուրդ կտամ հետ քաշեն ձեռները Սևազգեստ մայրերից։ Մենք ուզում ենք, որ մեր տղերքը զոհասեղանին դնելով մենք էլ արժանանան կառավարության կողմից հարգանքի։ Որևէ մեկը, որ 30 միլիոնով կարա գնա դատարաներում ցուցմունք տա, ինչ որ չգիտեմ, այսպես անհեթեթ բաներ ասի, ես չեմ պատրաստվում դա անել։ Նորից, ես մենք ոչ մեկս չենք վախում։ Սևազգեստ մայրերի փաստաբանը չի կարողանում հասկանալ, թե պատիվն ու արժանապատվությունը վիրավորող ինչ կա իր պաշտպանյալների խոսքում։ Մարտի 1-ի գործով միայն մեկ դատավճռի մեջ թալան բառը 29 անգամ է օգտագործվել։ Ընդ որում այս դատավճիռը վերացված չէ, վերանայված չէ, օրինական ուժի մեջ մտած է, և այստեղ արկա բոլոր փաստերը համապատասխանում են իրականությանը, քանի դեռ հակառակը չի ապացուցել։ Մայրերը պնդում են, իրենք ոչ մեկի պատիվն ու արժանապատվությունը չեն վիրավորում, փոխարենը պայքարում են, որ Սևազգեստները չավելանան։ Աննա Հովանեսյան, Նորայ Շարբաթյան, Հայլուր։ Այսօր թեժ կռի Վերավանի Սայաթնովա թաղամասի շենքերից մեկում բնակիչները պայքարում էին բուլդոզերի դեմ, որ պատրաստվում էր քանդել իրենց բակի խանութը։ Քաղաքապետ Արանա կառույցը ճանաչել էր ապօրինի և որոշել էր ազատել համայնքային սեփականության հողը անցանգալի կառույցից։ Ընթացքում պարզվել է, սակայն, որ քաղաքապետարանի ու թաղապետարանի գործողությունների մեջ կան մի շարք անհամաձայնություններ, դրանք փորձել է հասկանալ Հովանասոյանը։ Հաստո մեր դատարանները շատ լավ դատարկ վիճակում է, գործերը ուղակի ապօրինաբար վնասվում են։ Հետո դու կարծում ես, որ դատարկ վիճակում է, պարոն ներսես, շատ սխալ ես մտածում։ Երևանի ավան վարչական շրջանի ղեկավարի տեղակալն է, որին անգամ դատարանի որոշումը ներկայացնելուց հետո չի լինում համոզել, որ իր գործողություններն այժմ անօրինական են։ Այս դատարկ պաշտոնական կայք է, եթե ես սուտ ա գրած, որը մեզ երկիրը պետք է քամ մեծ հավասար։ Հիմա ձեր այդ ցուստվածից ոչ մի բան չի երևում, ես հիմա չեմ տեսնում, ոչ մի բան չի կարդացվում։ Խնդիրն ունի ավելի քան 1 տարվա պատմություն։ Իշխանապահությունից հետո Գյումջաների ընտանիքը որոշել էր Գերմանիայից վերադառնալ Հայաստան։ 1 տարի առաջ հնարություն սկսեցին, որպեսզի բանջարեղենի խանութ բացեն, անգամ տունն են դրել գրավ, որպեսզի բիզնեսը ոտքի կանգնեցնեն։ Այսօր արդեն հեղափոխության կրպակին սպառնումը հետ հեղափոխական հանրային գերակշահի դեղին բուլդոզերը։ Мы приехали сюда, в Армению, чтобы жить. Приехали с ребенком. Сейчас думали, как нам продолжить здесь себя. Մենք հավատալով եկանք Հայաստան, գործ դրեցինք։ Երեխան արդեն դպրոց է գնում ու հիմա նման բան են անում։ Մտածեցինք, որ ամեն ինչ կարգավորվելու է, բայց ամեն ինչ ավելի վատ ստացվեց։ Կառույցի թաղապետարան ապօրինի է ճանաչելու որոշել է արագ ազատել համայնքային սեփականության հողն անցանկալի կառույցից։ Թաղապետի տեղակալի խոսքով պաշտպան ծանոթել են սեփականատիրոջը, հիմա էլ ապոմոնտաժում են կառույցը։ Սենի Գևորքյանն է եղել ի սկզբանե կառուցապատող, արձանագրությունները կազմվել է Սենի Գևորքյանի վրա, ինքը ստորագրել է այդ արձանագրությունը։ Պատշաճ կարգով հանձնվելա, հանձնվելա, ամեն ինչը սա օրենքով սահմանված կարգով կատարվելու ապահովման աշխատանքները։ Հիմա ասում են Սենի Գևորքյանը արդեն դարրելա բան, ինքը չի եղել կառուցապատող, ինքն է եղել բանվորը։ Ես չգիտեմ, արդեն թե իրանք Սենի Գևորքյանի հետ իրանք հարցերը պարզաբանեն, եթե ինքը բանվոր էր, ինչ իրավունքով է իրանք կապել, ես չգիտեմ։ Բայց մի րոպե։ Ամեն ինչ այդքան էլ պարզ չէ, ինչպես փորձում է ներկայացնել թաղապետի տեղակալը։ Կառույցի իրական սեփականատերը Հայկաս Գյումջյանն է, սակայն փաստաթղթերով կառույցի սեփականատերը լրիվ այլ մարդ է, որին էլ ուղարկել են բոլոր ծանոթությունները։ Կրպակի շինարարության ժամանակ թաղապետարանի աշխատակիցները եկել են ու այդտեղ տեսել են տանիքին աշխատող բանվորին։ Ավելորդ քաշքշուկներից խուսափելու նպատակով վարորդական վկայականի հիմք ընդունելով ծուգանկի ակտ են գրել բանվորի անունով, քանի որ դեռ ոչ մեկի անունով այլ փաստաթուղթ չկար։ Հետագայում իրական սեփականատեր Հայկաս Գյումջյանը մի քանի անգամ դիմել է քաղաքապետարան, որպեսզի իրական սեփականատեր ճանաչվի հենց ինքը, նույնիսկ մի քանի տուգանք է վճարել ու հենց իր անունով, սակայն բոլոր ջանքերն անցել են ապարդյուն։ Իդեպ, հենց Գյումջյանի կիսակառույցի կողքին կան երկու նմանատիպ կառույցներ, որոնք ինչ-որ կերպ օրինական են դարձել, սակայն հենց Հայկաս Գյումջյանի խանութն է հայտնվել թաղապետի տեղակալի խոշորացույցի տակ։ Спросила, вы разрешите хотя бы
вложенные деньги, стекло снять, пакеты эти снять. А вы сейчас говорите, вы хотели купить. Нет, вы не сказали, можно снять, можно купить. Я сказала, вы хотели. Я говорил, что хотите, я вам даже... Я даже вам говорил, я очень хорошо понимаю по-русски. Хотя бы дайте вложенные деньги снять. Нет, не сказали. Не будете ломать. Нет, вы сказали, да, вы сказали. Ты сам должна была записывать, что ли? Вон. Владелец, вот его спрашивайте, я им дала разрешение, нет, сейчас... чтобы сняли окна. Да. Да, вы сейчас говорите, вы подошли, спросили, купить или продать. Да, вот вы что? Мне. Рядом здесь парни стояли, я как могу. Мекан Хантилека, паржуме датарани ворошум, кастбори каруцей орнаканутюны чаначели, уэли микани варчакан харцеров, горца датарани варуйте энтунел. Минчев датарани ворошуме чайда паракви, вореве варчакан каруцей, иравунг чуни вореве горцогоцюн катарел айт каруцей некатмамп. Сакан тахапети тегакалин айс аммен нэн танапеш чередак шкирум. Хасканала вори райстаг гале ларивани маст, эскесес банер асел воронг вореве капчуни Тив 37-26-а ворошман каясман хамар, хинк хандисацар варчакан варюти нютеле амбох чуцям. Айсинка петка тарамадрек вор, датарана хама патасхан езра хангман ханги, айтавум нае веренашвац ворошман масин, сэник ворозай Георгиани Пашас санусман верабрел апатуйце. Ворошман ворошум оринакан лужи мече мтум каясман пай зенка дентака че богокалкман Ис хайцадимумова неркацрет датаран Хайцадимума Айо хайц вор когмова Армен Оханян Армен Оханяннова эс горцо Цэр амавиш тарцэгицу Неркацуцишна сэ Неркацуцишна Пастен дук чейк неркаяцуцишна Мирапэ мирапэ Парзан дарэк Бос дук чейк Ինչից որոշեցի գործել։ Ինչ որ մեկը սահմանափակել է քաղաքացուն անսահմանափակ քաղաքացիությամբ ներկայացուցիչ ունենալու։ Որովհետև օրենքով սահմանափակում կարեք նշել։ Ոչ, օրենքով սահմանափակում չկա, բայց դուք որևէ հիմք մեզ ցույց չտվեցիք, որ դուք պաշտոնապես հանդիսանում եք այդ ընթացքում վատացավ Հայկաս Գյումջյանի ինքնազգացողությունը շտապ օգնության ծառայությունը նրան տեղում առաջին օգնություն ցույց տվեց սակայն Հայկաս Գյումջյանը հրաժարվեց տեղափոխվել բժշկական հաստատություն Շենքն այնուամենայնիվ մնաց կանգուն, Գյումջյանի շահերը ներկայացնող փաստաբանի ջանքերը վերջապես հաջողվեց համոզել համար տեղակալին, որ իր գործողություններն այժմ անօրինական են, գործը կքննվի դատարանում ապրիլի 15-ին։ Ավանասյան Մուշեղ Սիմոնյան, Հայլուր։ Սոցցանցերում շարունակում է թեժ մնալ վարչապետ Փաշինյանի ու Արցախի ռեստորանատերերից մեկի մեջ առաջացած բանավեճը մի ՀԴՄ-ի պատմության շուրջ։ Փաշինյանը Facebook-ում գրել է, որ Կիրակի ընտանիքով գնացել են Արցախ Աշոտին տեսության։ Ճամփին մի ռեստորանում իրենց ՀԴՄ-ն չեն տվել, ինքն էլ հայտարարել է, որ ՀԴՄ-ը կտրող չխփողը զինվորից է գողանում ու ահազանգել է։ Արցախի հարկային մարմիններն էլ տուգանել են անբարեխիղճ տնտեսվարողին։ Պարզվել է, որ սեփականատերը կինոռեժիսոր Արշակ Զաքարյանն է, նա Facebook-ին ուղիղ եթերում պատմել է դեպքի մասին, ասել, որ իրենք զինվորին հաց տվող են, ոչ թե գողացող, իսկ վարչապետի իր բարերով ճղճին պահվածքն ամոթալի է։ Ըստ Զաքարյանի, ռեստորանը հարկերը վճարում է հաստատագրված վճարով և ՀԴՄ-ը չտրամադրել է, չի նշանակում, թե հարկ են թաքցնում։ Ռեստորանային համալիրը հաճախում են շատ բարձրացիչ սպաներ, զինվորականներն են հիմնական մեր հաճախորդները, որոնք ընդմիշտ այստեղ զեղչեր ունեն, ցանկացած զինվորական, երբ որ գալիս է մեր մոտ, զեղ չունի, անխտիր, եթե տեսնում ենք համազգեստով, կամ նույնիսկ եթե համազգեստով չեն, բայց լսում ենք, իմանում ենք, որ սա որևէ զինվորականի ծառայող սպայի, զինված ուժերում ծառայող որևէ մեկի, կլինի դա պայմանագրային, կլինի դա ժամկետային, ապա մեր մոտ մեր ընդունված օրենքն է, որ նրան զեղ չի հասնում։ Նույնը երեք ասել են պարոն վարչապետին, որ քանի որ ձեր հետ զինվոր կա, ձեզ տրվում է այդ 10% զեղչ։ Այդ ամենից հետո այդպիսի աղմուկ բարձրացնել, անվանել մեզ զինվորի հաց ուտող, դա ուղղակի վայել չէ այդ աստիճան բարձրացիչան, ուրեմն պաշտոնյային։ Իրեն հատուկ ձևով, հա, մանիպուլատիվ ձևով սկսում է բարձրաձայն, արդեն ներս եկած նոր հաճախորդների մոտ, որ ճիշտ են ասում, որ դուք զինվորի հաց ուտող եք։ Ես և իմ ընկերները շատ չեմ խորանա ինչեր ենք արել, ավելի շատ իմ ընկերները,
բայց մենք դարձանք զինվորի հաց ուտող, հա, մենք դարձանք զինվորի հաց ուտող, եւ իմ քայլը եւ այլն եւ այլն քաղաքացիական պայմանագիրներն էլ այդ զինվորի հաց տվողներն են, հա, մենք էլ զինվորի հաց ուտողն ենք։ Իսկ Հայաստանում ՀԴՄ չեն տպու, որովհետև ՀԴՄ սարք չկա, այն ձեռք բերելու համար ներկայացվել է մոտ 11,000 հայտ։ Պետեկամուտների կոմիտեի նախագահից այսօր պատգամավորները հետաքրքրվել են, թե երբ կսկսվի վաճառքը։ Դավիթ Անանյանը խոստովանել է, որ ՀԴՄ-ների շուկայական կարիքները կհաջողվի բավարարել, ոչ թե փետրվարին, ինչպես այդ մասին հայտարարվել էր ավելի վաղ, այլ միայն մարտի կեսերին։ Դրանց վաճառքը կսկսվի առաջիկա օրերին։ Չկա որևէ փանց, որը որ մեզ մեղադրի իրենց տուգանելու մեջ, մենք, այսպես ասեմ, մենք չենք տուգանում ենք այս ժամանակ, քանի դեռ բիզնեսը կամ պետությունը չի ապահովել համապատասխան միջավայրը այդպես քիչ ժամանակային մեքենաները ունենալու։ Այդտեղ մի փոքր հայեցողականություն ունենք, որից օգտվում ենք։ Շնորհակալություն, դե եթե հարց բացատրեմ, հավանաբար բոլորը որտեղ են, եւ այս տավախություններն անգամ սպասում են ունենալ նոր սկսել իրենց գործունեությունը, հետեւաբար արձանագրում են, որ հայտի հանգամանքը բավարար է, որ ինքը տտեսվող պաշտպանված լինի վարչարանությունից։ Ես արդյունավետ այդպես այս պահին ես մենաշարադր եմ ես, ոչ թե պաշտպանված լինի վարչարանությունից, այլ ձեռնպահ կմնանք կոշտ վարչարարական գործիքական կիրառում, որտեղ հարկային վարչարությունը նաև թեթևը շատ հարաբերական չէ, մոնիտորինգը եւս վարչարության տարատեսակների համաձայն։ Մյուս թեմաներից, Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում հոսպիտալացված կասկածելի 6 մարդու մոտ կորոնավիրուս չի հայտնաբերվել։ Նրանց թվում եղած 2 չինացի բուժում ստանալուց հետո այսօր դուրս են գրվել հիվանդանոցից, բայց Չինաստանից եկած որոշ քաղաքացիների մեր ինֆեկցիոն հիվանդանոցում հրաժարվում են հատուկ թեստերով ստուգել։ Թե որն է պատճառը, փորձել է պարզել Գայան Ամովսիսյանը։ Կորոնավիրուսը ախտորոշող Հայաստան հասած թեստերը կրվախնձոր են դարձել, չնայած նախարարը 200 հատ պատվիրելուց առաջ վստահեցրել էր, թե այդքանն էլ շատ է։ Հիմա Նորքի ինֆեկցիոն հիվանդանոցում մարդիկ ջերմությամբ հազով սպասում են, որ թեստ անցնեն, բայց հիվանդանոցում ասել են, որ միասին մի քանի ախտանշաններ պետք է լինեն, որ անցնեն թեստը, կամ էլ պետք է չինական Ուհանից եկած լինեն։ Ցուցումներով թեստ արվում է կլինիկական տիպիկ ախտանշանների ժամանակ և համաճարակաբանորեն աղբյուրին մոտ գտնված մարդկանց համար, եթե ախտանշաններ չկան։ Օրինակ Պեկինից մեր որևէ քաղաքացի առանց կլինիկական ախտանշանների ժամանակ և ասի բարը ձեզ, ես ուզում եմ կորոնավիրուսի տեստ անցնել, պատասխան լինելու է ոչ, ինչպես մնացած բոլոր դեպքերում։ Իսկ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի փոխտնօրենն ասում էր. Հետազոտության ենթակա են այն անձինք, ովքեր արդեն ունեն հիվանդության ախտանիշներ, կատարալ կամ ջերմություն կամ ավելի լուրջ, և միաժամանակ ունեն իրենց պատմության մեջ Չինաստանում առկա լինել։ Ամեն դեպքում Ուհանում Հայաստանի ընդամենը 6 քաղաքացի կա, սակայն վիրուսը ամբողջ Չինաստանով է տարածվել։ Գուանչժոու քաղաքից փետրվարի 1-ին Հայաստան եկած Գագիկ Բարսեղյանին, որ թոքաբոր պաշտորոշմամբ 3-4 օր է Նորքի ինֆեկցիոնում է, հազիվ են տրամադրել թեստը։ Իրեն զարմացրել է, որ հիվանդանոցում սկզբում ասել են, թե Ուհանից պետք է լինի, որ թեստ անեն կամ համապատասխան ախտանշաններ ունենա։ Կորոնավիրուսը կարա մի քանի օր ախտանշաններ չունենա, մարդ կարա վարակված լինի վարակի ուրիշներին, պլյուս ինքնաթիռովը մեկել, որտեղ 100-ից ավել մարդ կար, 150-ից ավել երևի դաժա, ու 10 ժամ թռիչք, վտանգը մեծ է, չինացներ կային, ովքեր հազում էին, փրոշտում էին եւ այլն եւ այլն, վախենում էին, ուզում էին իրոք վստահ լինել, որտեղ ամեն դեպքում շփվելու էի փոքր երեխեքի հետ, հարազատներիս հետ եւ այլն եւ այլն։ Գագիկը բարկացել է, որ բժիշկները 100%-ով բացառել են, որ իր մոտ հնարավոր է կորոնավիրուս լինի, առանց թեստանելու։ Մի 5 անգամ ասենց ասեմ, ինձ ասեցին, որ չես անցնելու, ես պնդեցի, որ կարիքը կա ամեն դեպքում, թեկուզ եթե 1% հավանականությունը, ես ուզում եմ բացառվի այդ 1%-ը, որտեղ վախենում եմ, թե իմ համար, թե մնացած մարդկանց համար։ Մի քանի անգամ պնդելուց հետո Գագիկին թեստ են արել, բացասական պատասխանով վաղը դուրս կգրվի, իսկ հիվանդասենյակում Չինաստանից եկած 6-7 մարդ է սպասում, ուզում են հստակ հասկանալ, ինչ վարակ իրենք ունեն։ Գայան Ամովսիսյան, Հայլուր։
Իսկ կորոնավիրուսը շարունակում է աշխարհը սարսափի մեջ պահել, այսօր մահվան դեպք է գրանցվել արդեն Հոնկոնգում, երկրի այդ նահանգում գործադուլներ ու ցույցեր են սկսվել։ Չինաստանում վիրուսը արդեն 425 մարդու կյանք է խլել, միայն 364 մարդ է մահացել։ Վարակակիրների թիվը ևս ժամ առ ժամ ավելանում է, հիմա այն հասել է 17,000-ի։ 3000 ուղևորով ճապոնական զբոսանավում կարանտին հայտարարվեց, երբ պարզվեց, որ ուղևորներից մեկը կորոնավիրուս ունի։ Այդ ժամանակ ադամանդե արքայադուստր կոչվող նավը արդեն Հոնկոնգում էր։ Կորոնավիրուսը այսօրվանից սարսափի մեջ է պահում նաև Հոնկոնգը։ Դեռ ապրիլից այնտեղ չէին մարել դատապարտվածներին Չինաստան արտահանձնելու օրինագծի դեմ պայքարող ցուցարարների ձայները։ Կորոնավիրուսը դրանք լրացրեց, միաժամանակ բարձրացնելով բուժաշխատողների բողոքի ձայները։ Ես եւ իմ գործընկերները իրոք չենք ուզում անել այս քայլը, քանի որ պետք է հոգտանենք հիվանդների մասին, բայց կառավարությունը չի պատասխանում մեր պահանջներին եւ մենք պետք է գործադուլ անենք ոչ միայն հանուն հիվանդների, այլեւ յուրաքանչյուր հոնկոնգցու կյանքի ու առողջության համար։ Բուժաշխատողները հիվանդանոցներում պաստառներով են շրջում, երբ իմացան, որ վիրուսը Հոնկոնգում մահ է բերել։ Նրանք ուզում են կառավարությունը փակի մայրցամաքային սահմանը Չինաստանի հետ եւ հիվանդանոցները բավարար չափով դիմակներով ու խնամքի համապատասխան միջոցներով ապահովի։ Մենք ճանասիրաբար կատարում ենք մեր պարտականությունները, բայց եթե դուք չեք դադարեցնում վիրուսի մուտքը, մենք չենք կարող ապահովել մեր քաղաքացիների անվտանգությունը։ Հենց կառավարությունը փակի Չինաստանի հետ սահմանը, նոր միայն կկարողանանք կենտրոնանալ Հոնկոնգում վարակի դեպքերի վրա։ Հոնկոնգից բացի կորոնավիրուսը հասել է նաև 10,000 կիլոմետր այն կողմ Բելգիա, իսկ ընդհանուր առմամբ վիրուսը շրջում է աշխարհի 27 երկրում։ Դեպի Չինաստան թռիչքները դադարեցրել է օտարերկրյա 46 ավիաընկերություն։ Մոլորակի արյան մեջ մտած վիրուսը արդեն 425 մարդու կյանք է խլել, 64-ը միայն վերջին մեկ օրում։ Լիլիթ Գասպարյան, Հայլուր։ Զոհեր կան նաև ամերիկյան Տեխաս նահանգի համալսարաններից մեկում, հրաձգության հետևանքով զոհվել է երկու ուսանող։ Իրավապահ մարմինները անվտանգության նկատառումներից ելնելով համալսարանի ուսանողներին և աշխատակիցներին կոչ են արել լքել տարածքը։ Համալսարանում հետաձգվել են դասերը և բոլոր միջոցառումները, սկսվել է հետաքննություն։ 14 երեխա է մահացել Քենիայի դպրոցներից մեկում հրմշտոցի հետևանքով։ Դեպքը տեղի ունեցել մայրաքաղաք Նայրոբիից հյուսիսարևմուտք գտնվող Կակամեգա քաղաքի Տարական դպրոցում։ Դասերի ավարտից հետո երեխաները վազել են դեպի ելքը նեղ աստիճաններով, որը փլուզվել է։ 14 մահացած երեխայից բացի ևս 40-ը ծանր վնասվածքներով հիվանդանոց են տեղափոխվել։ Մոտ 3 ամիս թուրք-սիրիական սահմանին պարեկություն անելուց հետո Թուրքիան դադարեցնում է համատեղ պարեկությունը։ Պատճառը կարող է լինել թուրքական կողմի կորուստներն ու թուրքական դիրքերի հրթիռակոծումը Սիրիայի կառավարական զորքերի կողմից։ Ռուսաստանի աջակցությունը վայելող սիրիական ուժերի գործողությունների հետևանքով 7 թուրք զինվոր է մահացել։ Ինչպես գիտեք, հոկտեմբերին Ռուսաստանի և Թուրքիայի նախագահները հուշագիր էին կնքել, ըստ որի Սիրիայի հյուսիսարևելքում իրականացվելու էր ռուս-թուրքական համատեղ պարեկություն։ Եվ վերջում մեր եղանակի մասին օթերևութաբանները զգուշացնում են, որ առաջիկա օրերին տեղումները շարունակվելու են։ Հայաստանում փակ և դժվարանցանելի ճանապարհներ կան, փակ են Վարդենյաց լեռնանցքը և Արագածոտնում ու Ամբերդ ու Քարի լիճ տանող ճանապարհները։ Ստեփան Ծմինդալ ավտոճանապարհը փակ է միայն բեռնատարների համար։ Այժմի լրահոսից այսքանը, փետրվարի 4-ի լրահոսն ամփոփելու ենք 20:45-ին, սպասեք մեզ այդ ժամին։